porque a minha semana que ia vai ser mais sumem arpegue goeta vurte caixa ti anali modet ia vincete na evim ia pa simona baraz ia strele bonus ti su bonus ai sunduca ia es burcaiu vori ia sap sarcen ca ia resulting mod shad monster nere na linelu Ուղղակի շատ շատ է կախում, որովհետև բան շատ շատ մոտ կա։ Հիմա մի քիչ պետ կհավաքեք և կգրեք ճանապարհորդության։ Ընկերներ, մենք արդեն սկսել ենք ճանապարհորդել և արդեն գցել ենք այստեղ այծեր, չգիտեմ ինչ կենթանիներ, դա պետ մոտ կա, քաշել ենք։ Հանու չիշ որտե կաշել է, այն կաշել եմ, և այստեղ շատ մոբեր կան, որ այսպես ասենց, և մենք հուսով եմ կհասնենք այս սեզոնի ընթացքում սախ մոբերից ստուգել, բայց ոչ որ մենք լավ տեղ չենք ծվել, որովհետև այստեղ ինստրումը չենք տնի գյու, իսկ ես մոտ եմ քաշել, որ կարողանանք ամուստանալ, երեխաներ ունենալ, գյուղերում գյուղացի չկա, այլ փոխվել ասկինները, տենց ֆերմերներ, պաշտպաններ, պետք է կապիտալիստներն եմ քաշել, որը օգտվում է մեզ ավելի հեշտությամբ հավաքել ծառ, տակի բլոկը քանդում ես և հավաքվում է ինքը ամբողջովին, ինձ թվում է շատ օգտակար մոդ է, որովհետև մի ժամ չպիտի ծառ քանդենք, այլ միանգամից տակին քանդելուց կլինի, կարծես ջունգլիում ենք մենք, ջունգլիում չէ, բալոտայում։ Ու արդեն մութը ընգնում է, դա շատ վատա, որովհետև մոդեր եմ քաշել, որ շատ վտանգավոր է, ու շատ թազա մոբեր կան։ Ես մոռացել էի քաշել այս մոդը, որ քրաֆտներ նացիստան, թե չէ ես դեղ ոչ մի բանի չեմ հասկանում։ Ուղղակի լավ յութուբերների մոդերը վերկանել եմ ու սարքել եմ միած բորկան։ Ու հիմա վժվանյա եմ անում։ Ինչպես տեսնում եք, ձախ անկյունում ինչ-որ բան կա, դեյ մեկ, այսինքն մենք դեռ առաջին օրն է, որ խաղում ենք այստեղ, բայց քանի որ կախում է, ես ստոպ կտամ, չանկերը տիկ չանստեմ, մի քիչ պետք ավաքեմ, ուրիշ տեղ կգնամ այն ծառի ինդուստրիա, և կվերադառնամ ձեզի։ Ընկերներ, մեր բախտը շատ, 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 շատ է վերև, որովհետև հետ առաջից սերիայից գտանք մենք Ender Portal, ինձվում է հիմա չենք գնա այնտեղ, բայց այս շախտան կմնա, որ մենք ռուդաներ հավաքել, ստո հիմա ես տեղ բան կդնեմ, waypoint, ես կվերադարդեմ մի քիչ հետո, տեստեմ կհավաքեմ ժիլեզանի միեզը, կվերադարդեմ։ Ակերներ, ես տեսա այն զդանյան, հիշեցի, որ ես քաշել եմ դանջերի մոտ, մոտը և հասկացա, որ սա Ender Portal չէ, այն դանջ եմ։ Ես ընդեղել եմ միա դանջ տեսե, կթալանեմ այնտեղ, հիմա ընկերներ, մենք նոր ենք սկսել մեր գոյատվումը, բայց արդեն մենք շատ հարուստ ենք, որովհետև ունենք երկու ատալմած, ոսկի, ժիլեզը, վարշտի ստոյկամ, Ender Մարգարիտ, ժիլեզի թուր, լամբ, պորըղ, տենց ինչ-որ չգիտեմ ես ինչը, լեյ պորը, էտի մոդերից է երևի, հաց, ամեն ինչ ունենք, ու շատ լավ տեղ ենք ծնվել, կանքարեր ու շատ դանջեր, այս սերիայի անունը երևի այդպես է կդնեմ, դանջեր, և
անեմ։ Ուզում եմ գտեմ գյուղ, ամենակարևորը գյուղ, բայց եթե այս սերիայի ընթացքում չհաջողվի գտնենք, մենք ես կգտեմ առաջ սերիայի, այսինքն չնկարահանելով, մեր դիմաց երևում է ձմեռային պիոնը։ Պիոն չի, պիոն։ Վագրներ կան, ստե տենց մոդ եմ էլի քաշել, ու շատ, պաուզա, առակ պաուզա, նավոքսը։ Ընկերներ, արդեն երկրորդ բաշտի ենք թել, բայց իսկվում է այսքանով կավարտենք, որովհետև շատ է կախում, հաստատ մյուս սերիայում տուն կսարքենք։ Ես քաշել եմ նաև Galaxy Craft-ը, թույն մոդա, ասեմ թույն մոդա, կարող ենք դրնել Լուսին, Մարս, Պլուտոն եւ շատ տարբեր մոլորակներ։ Հա, լավ, իսկ հիմա իսկ թվում է արդեն ժամանակն է ավարտելու, որովհետև մենք այս սերիայում, ինչպես տեսնում եք, շատ շատ հարստացանք, շատ եւ դա շատ լավ է։ Իսկ հիմա մենք արդեն, քանի որ 2 տարեկան ենք, են ձախանկյունում գրված է 2 օրեկան, ասում օրեկան, օրեկան, մենք ձեզ ստեսցում ենք ասում, մույս սերիային ես տուն կսարքեմ, որովհետև առստում ու քիչ ոնց ու բոմժն ենք, տենց հատվում, ինձ եմ իսկ հիմա առանց նկարահանելու մենք կվերցնենք մյուս բաշնայի մեջի եղածը։ Ահա, ճիշտ է։ Իսկ հիմա ընկերներ, բոլորին հաջողություն, ձեզ հետ է Արեգը և Սիմոնը, ստեսություն բոլորին։